Եթերում զինուժն է, բարև ձեզ, առաջիկա 30 րոպեների ընթացքում կխոսենք զինվորական մասնագիտությունների ու զորատեսակների մասին, նախ համառոտ թեմաների մասին։ Տանկային ուսումնական ցուցադրական մարզումներ զինծառայողները հաղթահարել են նշանակված արգելքները։ Ուսումնական փուլի գործնական մարզումներ զինուժը ներկայացնում է կապավորների պարապմունքները։ Ապրիլյան քարոռիա պատերազմի առաջամարտիկը Մարատ Պետրոսյան 1 տարի առաջ եւ 1 տարի անց։ Ուժերը փորձում են զինծառայողներն ու աշակերտները ինտելեկտուալ խաղեր հանուն մեկ նպատակի՝ ազգբանակի։ Եվ մշակութային հանդիպում առաջնագծում աշխարհարչակ ջութակահարը նվագել է մարտական դիրքերում։ Ամենագնաց զինտեխնիկան արգելքներ չունի, հատկապես երբ ղեկին փորձառուներն են։ Մենք ներկայացնում ենք զինծառայողներին, ովքեր վարում են տանկերը հեշտությամբ ու վարժ։ Իմ գործընկերներն այցելել են բանակային զորամիավորումներից մեկի վարժադաշտ և հետևել ուսումնական առաջադրանքների կատարմանը։ Տանկի անձնակազմում են հրամանատարը, նշանառու օպերատորն ու մեխանիկ վարորդը։ Բոլորն էլ համարվում են տանկիստ, յուրաքանչյուրն ունի հստակ պարտականություններ ու գործառույթներ։ Նրանցից ամեն մեկը մարտի ժամանակ իր խնդիրն ունի, որի ճշտ գրիտ կատարման դեպքում միայն մարտական առաջադրանքը հաջողությամբ կկատարվի։ Ուստի կարևոր է նրանցից յուրաքանչյուրի իր գործին քաջատերյակ լինելը։ Ես Արմանն եմ, տանկի հրամանատարը, ես պետք է մշտապես հետևեմ, որ տանկը լինի սարքին վիճակում, եւ որքը նշանառու օպերատորը պետք է զննի մարտի դաշտը, դիտարկի տեղանքը եւ զեկուցի հրամանատարին։ Ովսեփը տանկի մեխանիկ վարորդն է, նա պետք է մարտական գործողությունների ընթացքում կարողանա հմտորեն վարել տեխնիկան, օգտվել տեղանքի քողարկիչ միջոցներից եւ հնարավորինս տեղաշարժը իրականացնի այնպես, որպեսզի հակառակորդի կողմից դիտարկելի չլինի։ Լեյտենանտ Արմեն Սարգսյանը դասակի հրամանատար է, միևնույն ժամանակ տանկի հրամանատար։ Լոռու մարզի Նոր Խաչակապ գյուղում ծնված տղան ավարտելով դպրոցը 2012 թվականին ընդունվեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան։ Սովորեց որպես մոտոհրաձիկ, բայց ռազմական թրթուրավոր տեխնիկայի հանդեպ սերը ստիպեց, որ համալսարանն ավարտի տանկային դասակի հրամանատարի մասնագիտությամբ։ Մարտական մեքենայի հետ առաջին ծանոթությունը կուրսանտական տարիներին էր։ Տանկի խցիկում առաջին ժոպեները տագնապով լի, իսկ հիմա փորձառու տանկիստին մեքենայի արձակացարանդյունը ենթակա անձնակազմի կազմակերպված աշխատանքը միայն ինքնավստահություն ու մարտական դրամատրություն է հաղորդում։ Սպայի համար մեծ ոգևորություն է իր անձնակազմին ճիշտ պատրաստելը, քանի որ նրանց ստացած այդ գնահատականը կատարած մարտական գործողությունները առմինչապես հենց ցույց են տալիս սպայի կատարած աշխատանքը ուսումնական պարապմունքների ժամանակ։ Մարտական մեքենան պահանջում է մշտական ուշադրություն եւ խնամք, հատկապես մարտական ելքից առաջ։ Հրամանատարը պարտավոր է ստուգել, համոզվել, որ մեքենան սարքին է, իսկ անձնակազմը վստահ ու պատրաստ գործնական առաջադրանքը կատարելուն։ Տանկի թեթև թերության պատճառով կարող է դժվար տանկի ողջ անձնակազմը, քանի որ նրանք իրենց գործողությունները կատարում են միտեղ եւ հնարավոր չէ անձնակազմից մեկին վնաս հասցնել, այլ վնասը հասցում է միանգամից 3 զինծառայողը։ Եթե զինվորը իր կատարած գործողությունները սիրով չանի եւ թեթեւ մատերիալանքով նայի այդ ամեն ինչին, հաստատ չի կարողանա հասնել հաջողության։ Գրավիչ այս մասնագիտությունը եւս բարդություններ է պարունակում։ Տանկիստներն ասում են, որ սա սևագործ աշխատանք է։ Հաջողության հասնելու համար պետք է շատ սիրես մասնագիտությունդ, որպեսզի տասնյակ տոննաներ կշռող հրեսայլը ենթարկվի քեզ։ Հիմա մենք կկատարենք ցուցադրական ուսումնական վարում, հուսով եմ արդյունքները լավ կլինի։ Տպավորիչ է, իրոք, այստեղ մեկ անգամ եւս համոզվում ես, որ երբ զինծառայողները ոչ միայն վստահ խոսում են իրենց պատրաստվածության ու տրամադրվածության մասին, այլև վարպետորեն կատարում վարժությունները, ուրեմն անշուշտ նրանք գիտեն իրենց անելիքը։ Մեզ մնում է միայն հավատալ ու վստահել մեր տանկիստերին։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Զինված ուժերում շարունակվում են ուսումնական փուլի ծրագրով սահմանված մարզումները, գործնական պարապմունքներ են անցկացնում կապի ստորաբաժանումները։ Ներսես Իվանյանն առանձնացրել է ճամբարային հավաքի գլխավոր հերոսներին ու դաշտային ելքի հետաքրքիր դրվագները։ Հանգույց։ Մարտական գործողությունների ծավալման դեպքում թանկ է յուրաքանչյուր օպեն։ Այդ իսկ պատճառով ազգային բանակում անչափ մեծ ուշադրություն են դարձվում հատկապես մարտավարամասնագիտական գործնական դասաժամերին։
Պարբերաբար անցկացվող այս օրինակ դաշտային հավաքների շնորհիվ հաղկվում և կատալագործվում են զինծառայողների արհեստավարժությունն ու դաշտային պայմաններում գործելու հմտությունները։ Դաշտը դա զինվորի ակադեմիան է, մեծ սիրով ուսուցանում ենք, որպեսզի իրենց պարտականությունները կարողանան կատարել ժամանակին, հուսալի և անխափան կապ ապահովեն։ Ակնհայտ է, որ հենց նման գործնական պարապմունքների ընթացքում է կայանում մարտական խնդիրը լիարժեք իրականացնելու պատրաստ մարտունակ զինվորը։ Բացի այդ, հստակ գնահատական է տրվում ստորաբաժանումների մարտական պատրաստությանը, թրծվում է մարտական հաշվարկի անձնակազմը։ Շփվում են կայանի հետ, արդեն իրենց տեսականը իմանում են իրենց կայանի հնարավորությունները, կայանը բացազատելու կարգը սկզբից մինչև վերջ։ Զինվորներից ոմանք առաջին անգամ էին ներգրավել ճամբարային հավաքին, մի մասն էլ ունենալով նմանաբնույթ դաշտային երկրի բազմակի փորձ ստանձնել էր նորակոչիկներին ուսուցանելու առաքելությունը։ Այս գործում գլխավորը չշտապելն ու նորեկներին անհրաժեշտ քայլերը ինքնուրույն կատարելու հնարավորություն ընձեռելն է։ Գործողությունները ամեն անգամ գրկնելով համդու ես կատարելագործում, ավելի համել նորակոչիկ զինվորներին տալիս ես քո փորձը, քո ձեռքբերած գիտելիքը, հետագայում նայել իր հաջորդին է տալիս ու ավելի կատարելագործելով հասնում են ամենալավ արդյունքին։ Իդեպ ուսումնական խնդիրները առանձնակի դժվարություն չեն ներկայացնում Կապի Հանգույցի զինծառայողների համար, քանի որ հինգորի հավաքների ընթացքում նրանք բազմիցս կրկնել և բարձր մակարդակի են հասցրել իրենց գործողություններն ու ժամանակային անհրաժեշտ չափորոշիչների պահանջների կատարումը։ Հպարտությամբ կարող եմ ասել, որ իմ անձնակազմը հպարտ կերպով կարողանում է կատարել իր առջև դրված խնդիրները։ Միշտ պատրաստ ենք անհրաժեշտության դեպքում կատարել մեր առջև դրված խնդիրը, կատարենք գերազանց, հասնենք ամենալավ արդյունքին, տանք կապ, ստեղծենք ղեկավարում։ Մինչ զինվորների դաշտում հետևողականորեն հղկում էին իրենց գործողությունները, տիկին Զարուհին վերջին պատրաստություններն էր տեսնում։ Ճամբարի խոհարարը, ում որդին ծառայում է ազգային բանակի սահմանապահ զորամասերից մեկում, անկեղծանում է, որ ճաշերը պատրաստում է մայրական սիրով, այնպես, ինչպես կպատրաստեր իր զինվոր զավակի համար։ Եթե մի բանը սարքելուց ուղղակի հոգի ես դնում ու սխացավ ես մոտենում, կապ չունի, քո տղան է, թե ինչ-որ մի ծնողի տղա է, զինվորը մնում է զինվոր։ Ընդհանուր առմամբ ճամբարային հավաքի ու դրա ավարտին անցկացված քնության արդյունքում ստուգվեց ստորաբաժանման մարտական պատրաստության աստիճանը, կատարելագործվեցին անձնակազմի կարողություններն ու գիտելիքները։ Ներսես Իվանյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Մարատ Պետրոսյանի և նրա սխրանքի մասին խոսեցին հատկապես ապրիլյան քարորյա պատերազմից հետո, մեկ տարի առաջ, և ամենաակտիվ գործողությունների ընթացքում խոցել էր հակառակորդի 5 տանկ արժանացել պետական բարձր պարգևների։ Մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետի ներկայիս ծառայությանն են անդրադարձել Արցախի մեր գործընկերները։ Հակառակորդի 5 խոցված տանկ և հետևակի 1 մարտական մեքենա, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ և արիության մեդալակիր Մարատ Պետրոսյանի անհատական ցուցանիշներն են ապրիլյան քարորյա պատերազմի օրերին։ Այսօր արդեն հակատանկային դասակի հրամանատար լեյտենանտ Պետրոսյանը հպարտությամբ է հիշում ռազմական գործողությունների դեպքերն ու դրվագները, որոնք հայ զինվորականին վայել մասնագիտական լավագույն որակները դրսևորելու հնարավորություն ընձեռեցին մարտական փորձառություն չունեցող բազմաթիվ զինծառայողների։ Ուժի երիկվակում մյուս հրդերները վերելուց հետո ժամը 6-7 սամաներում երկրորդ տանկս խպեց, հետո տենց հաջորդ օրը առավոտ երրորդ տանկս եմ խպել, կեսօրին չորրորդը, հինգերորդն էլ արդեն երիկվակում բմպն էր։ Մարտական ձեռքբերումներն ու պարգևները ավելի քան պարտավորեցնող են, ընդգծում է լեյտենանտ Պետրոսյանը։ Այսօր հակատանկային դասակի հրամանատարի պաշտոնում Մարատը ոչ միայն իր փորձն ու գիտելիքներն է փոխանցում ենթականերին, այլև անընդհատ աշխատում է հրամանատարական ու մասնագիտական որակների կատարելագործման ուղղությամբ։ Միշտ պիտի պատրաստ ենք կռվելու ենք, երբ թուրքը սկսի իր գործողությունները կատարելը, իրանից 2-3 անգամ ուժգին հարված ենք հասցնելու, ոնց որ արել ենք ապրելին։ Լեյտենանտ Պետրոսյանի խոսքով զինվորականի մասնագիտության ընտրությունը հավանաբար ծնվել է ենթագիտակցության մեջ 2016-ի ապրիլին հակառակորդի զրահամեքենայի ուղղությամբ արձակված առաջին կրակոցի հետ, ամրապնդվել թշնամու յուրաքանչյուր խոցված տանկից հետո առաջացած ապրումներով։ Հաստատ է որոշել, հետագա կյանքը ամբողջությամբ կապելու է զինվորական ծառայության հետ։ Ամեն հայ տղա պետք է ծառայի իր հայրենիքին, հայրենիքի պաշտպան դառնա, որովհետև իր տունն է։ Հովանես Պարաշյան, Արամ Հովանիսյան, Մասիս Բեգլարյան, Զինուշ։
Ապրիլյան հերոսներից շատերն արդեն զորացրվել են, սակայն սիրով ու պատրաստականությամբ շարունակում են մասնակցել բանակային միջոցառումների, հանդիպել զինակիցների հետ, նրանց ներկայացնելով հաղթանակի իրենց բանաձևը և հաջողության հասնելու գլխավոր պայմանը։ Այսօր մեր սահմանին մեջ բանակն է, և մեր աշխարհում թևածում է ապրելու հայրենիքին տեղ կանգնելու անխորտակ որդին։ Շնորհավոր, սիրելի զինվոր։ Երախտագիտության շնորհավորանքի ու շնորհակալական խոսքերով ապրիլյան քարոռային մասնակցած լավագույնս դրսևորած և այսօր արդեն զորացրված ճիրակցիներին դիմեց մանկավարժը իր նախկին սաներին, ում ներդրումը նրանց հայրենասիրական դասի արագության գործում նկատելի էր ծառայության ժամանակ։ Հայրենասիրությունը իմ հետ սերմանել են ծնողներս, ընկերներս, շրջապատս, ուսուցիչներս, բոլորը, ով ինչ շրջապատել են ընթացքում։ Երևի ծառայության ես ընթացքում ավելի շատ է ներվել իմ մեջս հայրենասիրությունը, միջով չծառայք չես զգայինչ հայրենիքային։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը, Գյումրիի քաղաքապետարանը բարձր գնահատելով ապրիլյան պատերազմական գործողություններում Շիրակցի զինծառայողների մասնակցությունը, ինչպես նաև ծնողների ու մանկավարժների կատարած աշխատանքը հայրենիքին նվիրված զինծառայող դասի արակելու գործում վերջիններիս խրախուսեց շնորհակալագրերով ու պատվոգրերով, իսկ նախկին ժամկետային զինծառայողները պարգևատրվեցին գերատեսչական տարբեր մեդալներով։ Երկու տարի ծառայելուց հետո գիտեմ, որ ինչ-որ մի բան եմ արել իմ հայրենիքի համար և երկու տարին անիմաստ չի անցած մասնակցած։ Հպարտ զգացինքներս, որ մեր աշխատանքը կնահատում են, հիշում են, թող մեզ չհիշեն, մենք ողջ ենք, մեզ չհիշեն, բայց մեզ զոհված տղեկիներ, ընկերներին թող մեզ չհիշեն, միայն սրտում պահեն։ Տղաներից յուրականչուրը օրինակ են ծառայում գալիք սերուններին, բարձր պահելով հայ անունը և միշտ հնարավորություն տալիս ծնողներին ու հարազատներին հպարտանալու իրենցով։ Այսօր ես հպարտ եմ, որ իմ թորնիկիս դասուրադության մեջ գուցե և մեծ լումա ունեմ ես, բայց հայրն ու մայրը ավելի երևի մեծ լումա ունեն։ Նրանցից ամեն մեկն անհատականություն է, անելիքներ ունի այս օղի վրա, կրթություն է ստանում ու նպատակներ դնում։ Տոնոյան Հովանեսը բարեխիղճ ծառայության համար պարգևատրվեց Վազգեն Սարգսյան մեդալով։ Այսօր սովորում է բժշկական համալսարանի առաջին կուրսում, ցանկանում է դառնալ պլաստիկ վիրաբույժ, ապրել ու շնասնել իր հայրենիքը։ Ու ինձ թվում է, որ հենց այդ հայրենասիրությունն է, որ իրեն բերել է այս մեդալին, հա, ինքը երփարքով ծառայեց հայոց բանակում։ Ես ապրիլի 2-ից մինչև ապրիլի 6-ը ընկած հատվածում ես ժամին նայելով կրնայես էի այդ ժամանակ, եպեմ ուրդեղ եմ եղել, ինչ եմ եղել ու ովքեր են եղել իմ հետս։ Տղաներն իրենց կողմից կատարած սխրանքների ու արիության մասին համեստորեն լռում են։ Այդ մասին խոսում են պարգևներն ու մեդալները։ Ամեն վարկյան, եթե թշնամին ինչ-որ մի ոտնձգություն փորձի կատարել մեր դեմ, ապա հակառված կտանա և չի կարա մեր ուժի Հայաստան։ Որտենում ես, ո՞նց է գալիս, դուրս գրքու հողի դարա ո՞նց է գալիս, այդ ոգևորությունը ինքը տիկյան առաջանում է, կմեջ ինքը բիչկարավ է էլի մեր հողերը, որտենում ես քո ընկերը, քո զինվոր ընկերը, որը ընկնում է մարդի դաշտում, ավելի ես ոգևորում էլի, ինքը իրականքը տալիս է, դու չես փախնում։ Հայրենի հողի պաշտպանության ու պահպանության գործում յուրաքանչյուրը անկախ մասնագիտությունից ու զբաղեցրած պաշտոնից պետք է իր ներդրումն ունենա, սիրի իր հայրենիքը ու մեծարի իր զինվորին։ Ամենաառաջինը խաղաղություն ու օրդուխով է անում տղեկը։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Իմ մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։ Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ Մոնթեականները ավակների օրինակով ու մեծ ոգևորությամբ շարունակում են ուսումը, ակտիվ մասնակցություն ունենում յուրաքանչյուր միջոցառման, ապագան տեսնելով խելացի, բանիմաց և հայրենասեր հրամանատարի կերպարում։ Բեմում Երևանի մշակույթի քոլեջի սաներն են, հանդիսատեսը ռազմամարզական վարժարանի կուրսանտները։
Ապրիլյան քարոռիա պատերազմին նվիրված բեմադրությամբ ներկայացվում է մարտական հենակետից մեկում հրադադարի հայտարարման օրվա դրվագները։ Սերը հայրենիքի, քրիստոնեական հավատքի ու մշակութային արժեքների հանդեպ։ Այս ամենը երկրի ապագա պաշտպաններին փոխանցվում էր հրադադար ներկայացման միջոցով։ Որովհետև երեխան, երբ հայրենիք հասկանալ, ինչ բանը, ինչի համար է, ես կարծում եմ, նա արժանի քաղաքացի է դառնալու այս երկրի և կյանքի գնով ձեռքբերված այս 25 տարվա անկախություն հատամներով պահելու է։ Գլխավոր դերակատարներից մեկը Վարդան Ասատրյանը, ապրիլյան մարտական գործողությունների մասնակից է։ Վարդանը նկատում է, որ երբեք չի մոռանա 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը, երբ անընդմեջ պայթող արկերից լուսավորվում էր ամբողջ առաջնագիծը։ Չի մոռանա նաև այն համախմբվածությունը, որի արդյունքում հետ շպրտվեց հակառակորդը։ Ինչ կմտածեիր։ Զինադադարը այն ժամանակատվածն է, որը հակառակորդը օգտագործում է իր վերքերը ապակինելու համար։ Շեշտում է Վարդանն ու հավելում, որ մենք մշտապես պետք է պատրաստ լինենք անհրաժեշտության դեպքում համալրելու ազգային բանակի շարքերը։ Միշտ պատրաստ պետք է լինենք, չվախենանք։ Եթե վախենանք պատերազմ գնալուց, պետք է առաջինը վախենանք, որ այդ մենք պետք է վախենանք գնալ, այսինքն կարող ենք կորցնենք մեր հարազատ մարդկանց։ Դրա համար առանց վախենալու, առանց վարանելու ես պետք է գնամ կռիվ։ Միանշանակ համախմբման եւ հակառակորդի դեմ ясնաբար պայքարելու համար անչափ կարեւոր է ազգային ոգու պահպանումն ու ամրապնդումը, ընդգծում է ներկայացման գեղարվեստական ղեկավարն ու հավելում, որ իրենք մտադիր են շրջագայել սահմանամերձ համայնքներով, հանդես գալ այնտեղ, որտեղից սկսվում է հայրենիքը։ Ամբողջ նպատակ ազգային ոգին պահելն է, որտեղ եթե չունի ազգ ոգի, ուրեմն չունենք ոչ բանակ, ոչ երկիր, ոչ հող, ոչինչ չունենք։ Գեր խնդիրը քնած միջուկ արտասնելն է։ Ներսես Իվանյան, Ռոմեն Ծատուրյան, Զինուշ։ թվականի ապրիլի 10-ին Շուշի քաղաքում է ծնվել լեգենդար հայ օդաչու խորհրդային միության կրկնակի հերոս Նելսոն Ստեփանյանը։ 1963 թվականի ապրիլի 10-ին Ատլանտյան օվկիանոսում ավելի քան 2.5 կիլոմետր խորության վրա շարքից դուրս եկավ եւ խորտակվեց ամերիկյան ծովային աղվես ատոմային սուզանավը անznակազմի 129 անդամներով։ Դա ատոմային ռազմածովային ուժերի առաջին նմանօրինակ ողբերգությունն էր։ 1967 թվականի ապրիլի 10-ին տեղի ունեցավ խորհրդային MiG-23 գործանիչի առաջին թռիչքը, որն ընդունակ էր փոխել թևի երկրաչափությունը։ 1992 թվականի ապրիլի 10-ին Արցախի Մարտակերտի շրջանի Մարաղագյուղում ադրբեջանական զինված ուժերն իրականացրին խաղաղ բնակչության կոտորած, սպանվեցին մի քանի տասնյակ հայեր։ 1928 թվականի ապրիլի 11-ին է ծնվել հրետանային զինատեսակների նախագծող Լենինյան և պետական մրցանակների դափնեկիր Յուրի Կալաչնիկովը, հեղինակն է Ուրագան և Սմերջ հրթիռահրետանային համակարգերի։ 1945 թվականի ապրիլի 11-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների բանակն ազատագրեց Բուխենվալդը։ Այդ օրը նշվում է որպես ֆաշիստական համակենտրոնացման ճամբարների կալանավորների ազատության միջազգային օր։ 1204 թվականի ապրիլի 12-ին խաչակրած արշավանքների ժամանակ խաչակիրները գրավեցին Կոստանդնուպոլիսը։ 1961 թվականի ապրիլի 12-ին առաջին մարդը, ով կատարեց թռիչք դեպի տիեզերք, եղավ 27-ամյա Յուրի Գագարինը։ 1966 թվականի ապրիլի 12-ին ամերիկյան B-52 ստրատեգիական ռմբակոծիչներն առաջին անգամ ռմբակոծեցին Վիետնամի Դեմոկրատական Հանրապետության տարածքը։ Հարվածները նպատակային չէին, ուստի դրանց արդյունքում ավերվեց ու կործանվեց գրեթե ամեն ինչ։ 1904 թվականի ապրիլի 13-ին Գելի Գուզանի մարտերի ժամանակ զոհվեց հայ նշանավոր Ֆիդայի ազգային ազատագրական շարժման գործիչ հրայր դժողքը Արմենակ Մամբրեի Ղազարյանը։ 1909 թվականի ապրիլի 14-ին Կիլիկյան Ադանայի և Հալեպի վիլայետների քաղաքներում Օսմանյան Թուրքիան իրականացրեց Ադանայի կոտորածը, ինչի հետևանքով զոհվեց շուրջ 30,000 հայ։ 1994 թվականի ապրիլի 14-ին ամերիկյան կործանիչներն Իրաքում ոչնչացրին երկու սեփական ուղղաթիռ, համարելով դրանք հակառակորդինը, զոհվեց 26 մարդ։
1934 թվականի ապրիլի 16-ին խորհրդային միությունում ստեղծվեց բարձրագույն խորհրդային միության հերոսի կոչումը, որով պարգևատրվում էին հայրենիքին մատուցած ծառայությունների եւ հերոսական սխրանքների համար։ Առաջին հերոսը դարձավ Օթաչու Անատոլի Լյաբիդևսկին։ 1945 թվականի ապրիլի 16-ին սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմի եվրոպական տարածքի վերջին Բեռլինի ճակատամարտը։ Ազգբանակը ուսանողների եւ զինծառայողների աչքերով երկկողմանիացություններն ու քննարկումներն այս առումով չափազանց մեծ դեր ունեն, հատկապես երբ ժամկետայինները եւ ուսանողները մրցում են փոխանակում գիտելիքներով։ Այս անգամ նրանց միավորել է ինտելեկտուալ հարթակը։ Ինչ որտեղ երբ ինտելեկտուալ խաղի նպատակը մասնակիցների տրամաբանության զարգացումն է, թիմային աշխատանքի եւ արագ կողմնորոշվելու կարողությունը։ Խաղում ընդգրկված հարցերը խիստ թեմատիկ են՝ հայոց բանակ, հայրենիք ազգ, հերոսներ թեմաները, ինչպես նաև տրամաբանական հարցեր։ Պայքարող 5 թիմերի անվանումներն էլ խորհրդանշական են։ Հրետանավոր թիմում խաղում են Շիրակի կայազորի զորամասերից մեկի ժամկետային զինծառայողները, իսկ հայորդի, Քաջազնունի, Սպարապետ, Արարատ թիմերը ներկայացում են Գյումրիի թիվ 4 արհեստագործական ուսումնարանի և ընտանիք մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնի հավաքական թիմերը։ Մեր համագործակցությունը շատ խորն է։ Նշեմ նաև, որ ուսումնարանում ուսանողների դաստիարակությունը, մասնավորապես ռազմահեղինասիրական, շատ բարձր հիմքերի վրա է դրված։ Փիլիսոպա Կարլեյկի խոսքերը՝ գիտելիքները մարդուն կշիռ են տալիս, իսկ արարքները՝ փայլ, ընդունելով որպես նշանաբան սկսվեց խաղը, որը բաղկացած էր երեք փուլերից, իսկ ամենալարվածն ու դիտարժանը հավաքների խաղն էր, ուր կշռադատությունն ու մտքի ճկունությունը հաղթելու գրավականն էր։ Նմանատիպ միջոցառումները միշտ օգտակար են լինում, որպեսզի զինվորի ինտելեկտուալ մակարդակը մնա բարձր վիճակում, իսկ ինտելեկտուալ բարձր զինվորը այսօր ավելի հեշտ ու ավելի համարձակ կողմնորոշվի մարտին դաշտում, ավելի ապահով կլինի։ Զինծառայողների կազմված թիմը խաղի առաջին իսկ պահից ցույց տվեց իր գիտելիքների պաշարը եւ համարվելով լուրջ մրցակից, նաեւ ձեռք բերեց նոր գիտելիքներ։ Ու նաեւ ինչու՞ չէ, զարգացնում են հենց այդ գիտելիքները, ինչ շատ կարևոր է զինվորի համար, որովհետեւ մենք նորից անդրադառնում ենք մեր անցյալին, մեր հերոսներին ենք վերհիշում, մեր պատմական իրադարձություններն ենք վերհիշում։ Հաղթելով ինտելեկտուալ այս խաղում մեր զինվորները համոզված են, որ սա այն եզակի պայքարներից է, երբ պարտվողներն անգամ հաղթանակած են դուրս գալիս։ Նրանց մասնակցությունը մեծ ուշ տվեց ինձ, որ հետագայում, օրինակ, վերցնելով այսօր նրանցից, հետագայում այդ վերցրած օրինակները կորցի տանենք դժվարին պահերին։ Այսօրվա խաղից միանշանակ կտանեմ լավ տրամադրություն, շատ հաճելի ժամանակ անցկացրեցինք, մեր համար էլ շատ հետաքրքիր, արդյոք մենք կհաղթենք թե չէ, ու միանշանակ կտանեմ գավաթը մեր զորամասը։ Խաղի ավարտին լավագույն թիմերը պարգևատրվեցին պատվոգրերով եւ գավաթով։ Հայ դիրքապահներին երբեմն այցելում են նաև մշակութային գործիչները։ Օրերս զինծառայողների հետ հանդիպել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Նիկոլայ Մադոյանը։ Հանրահայտ ջութակահարը ծանոթացել է զինվորական առօրյային, զրուցել մարտական հերթապահություն իրականացնող տղաների հետ, ընդմիջել ծառայությունը երաշտական կատարումներով։ Աշխարհարչակ ջութակահար Նիկոլայ Մադոյանը լարում է լավագույն բեմերը իր հետ նվաճած գործիքը։ Եվս մի քանի ակնթարթ և զորամասում հնչում է Կոմիտասի կրունկը։ Յուրատուկ այս միջոցառման վկաներն ու հանդեսատեսը ժամկետային զինվորներն են, 18-ից 20 տարեկան տղաները, որոնց համար նշանավոր ջութակարի այդ զորամաս անակնկալ էր։ Սա Նիկոլայ Մադոյանի առաջին այցն է զորամաս, առաջին տպավորությունները զինծառայությունից և բանակային անցուդարձից։ Զինվորներն ու սպաները նրան ծանոթացնում են զորամասի կացանային և ուսումնական պայմաններին, ներկայացնում մատուռը և նվիրում հատուկ զինվորների համար նախատեսված աստվածաշունչը։ Հաջորդ կանգառը զինվորական ճաշարանն էր, որտեղ հյուրերը զինվորների ինտերակցիայով համտեսեցին կերակրատեսակները։ Նիկոլայը գոհնակությամբ նկատում է զինվորին տրամադրվող սնունդը համեղ է և ախորժելի։
Նշանավոր ջուտակարի խոսքերով իր համար ամենաթանկը զինվորի հետ անմիջական շփման հնարավորությունն էր։ Ոնց է, ինչպես է դեզ այստեղ մի քիչ պատմեք։ Զինվորները սիրով ներկայացնում են իրենց առօրյան ու ծառայության արդյունքում ձեռք բերված դրական փոփոխությունները։ Ամենատպավորիչը Արտուր Հովեյանի օրինակն էր։ 3 տարեկանից Ռուսաստանի Դաշնությունում ապրած երիտասարդը 21 ամիս առաջ վերադարձել է հայրենիք ու համալրել զինված ուժերի շարքերը։ Աննար հայրենիք է ապրել։ Եթե դուք չլինեք, մենք չենք կարողանա մեր մշակութային սխրանքներ իրագործել, աշխարհապատի ձևով չենք կարողանա ներկայացնենք աշխարհում։ Նիկոլայը ընդգծում է, որ զորամաս կատարած այցով ու երաշտական կատարումներով նա իր խորին երախտագիտությունն է ցանկանում հայտնել հայ զինվորականներին, նրանց, որոնց ոգով ու զորությամբ ինքը պարտանում է աշխարհի որ հատվածում էլ որ գտնվի։ Զինվորը ինձ համար հայրենիքի խորհրդանիշն է եւ միշտ հետ է կանչում Հայաստան։ Դա ես ուշացում եմ, որ ավելի հաճախ պետք է այցելենք։ Ջուտակարի խնդրանքով եղանք նաև զորամասի պաշտպանության շրջանում։ Այստեղ մեզ դիմավորեցին պայմանագրային զինծառայողները։ Անվտանգության նկատառումներով պայմանավորված հագնում ենք զրաբաժկոններն ու բարձրանում մարտական ծառայություն իրականացնող դիտորների մոտ։ Բարոլեցենանտ, ին դիտարկման ժամանակ հակառակորդի կողմից շարժ չեմ նկատել։ Այստեղից հակառակորդի դիրքեր այնքան էլ հեռու չէ։ Ոստի զինծառայողների աչելրջությունը մշտական է։ Պատասխանատվության բարձր զգացումը պարտադիր պայման։ Ես նվագելով աշխարհի ամենահայտնի դեմարտակներով եկել եմ այսօր գետնատնակում նվագել մեր զինվորների համար եւ ինձ համար դա ամենամեծ բեմն է, ամենակարևոր բեմն է աշխարհում։ Առաջինը շատ մեծ հպարտություն եմ զգում, որ հարաբերություն ունենա կամ շփվեմ, որ սկացիա ինչ-որ սպիրիտուալ ինչ-որ դաշտ է ստեղծվել զինվորների միջև, համոզված եմ, որ դա կարտարի ապագա համերգներում, ձանագրություններում։ Հանդիպման ավարտին Նիկոլայ Մադոյանը շնորհակալություն հայտնեց դիրքապաններին մարտական ծառայության համար։ Ջուտակարի և տղաների համար հիշարժան օրն էլ հավերժացվեց լուսանկարում։ Ներսես Իվանյան, Արտուր Ղարիբյան, Զինուժ։ Զինուժի տեսանյութերը կարող եք դիտել նաև առցանց մեր YouTube-յան էջում։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Շնորհակալություն շատրության համար և ցտեսություն։